Մոսկվայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ Հայաստանի նախագահի շաբաթ օրը նոյեմբերի 28-ին կայացած հանդիպումը նախօրոք չի հայտարարվել։ Հանդիպումը կազմակերպել էր եկեղեցին և այն անցել էր եկեղեցու կենտրոնում։ Ներկա էին 25-ից մի քիչ ավելի մարդ, մտավորականներ, գործարարներ։ Մեզ հայտնի է, որ հայտնի հայերի մի մասը հրաժարվել էր գալ հանդիպման, օրինակ Արամ Գաբրելյանովը։ Այստեղ Մոսկվայում նաև խոսում էին այն մասին, որ նախագահի հետ հրաժարվել են հանդիպել նաև ռուսաստանցի պաշտոնյաները, սակայն որևէ հստակ տեղեկություն այս մասին չկա։ Ինքը նախագահը հանդիպումը սկսելիս ասել էր, որ Մոսկվայում է մասնավոր այցով և եկել է Մոսկվա հատուկ հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպելու համար։ Սա անձնական այցելություն է։ Ես արաբական որոշ երկրներում այցելությունից հետո ուղղակի եկա Մոսկվա ձեզ հանդիպելու և ձեզ լսելու։ Հանդիպումը կազմակերպված էր այնպես, որ Արմեն Սարգսյանին հարցեր էին տալիս ու իրենց առաջարկները և դիրքորոշումները հայտնում, իսկ նախագահը բոլոր ցանկացողներին լսելուց հետո միայն ընդհանուր պատասխանեց բոլոր հարցերին, որոնք գրի էր առել։ Հիմնական մեսիջը հետևյալն էր. Հայաստանն ու հայկական աշխարհն այսօր սարսափելի ճգնաժամի մեջ են, և այդ ճգնաժամից դուրս գալու համար պետք է համախմբվել, ազգային փրկության ժամանակավոր կոմիտե ստեղծել և 6 ամիս կամ 1 տարի անց կազմակերպել արտահայտ հերտընտրություններ սահմանադրությունը փոխելուց հետո։ Թե ովքեր պետք է լինեն այդ ժամանակավոր կառավարությունում, Արմեն Սարգսյանը չի ասել, միայն ասել է, թե ինքը ժամանակավոր այս կառավարության վարչապետի պաշտոնի հավակնություններ չունի։ Ես կարծում եմ, որ կառավարությունը պետք է հրաժարական տա։ Խոսեց այն մասին, որ եթե Հայաստանի հիմնական հարստությունը Սփյուռքն է, ուրեմն Սփյուռքի ներգրավվածությունը Հայաստանի ներքաղաքական կյանքում պետք է մեծացնել։ Արմենին великий, который не живет в Армении, чтобы этот армянин стал бы членом парламента. Մեր սահմանադրությունը թույլ չի տալիս, որ Սփյուռքի տաղանդավոր հայը падգամավոր ընտրվի։ Դրա համար նա պետք է 4 տարի մշտապես ապրի Հայաստանում։ Մենք ինքներս պատ ենք կառուցել Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ։ Եկել է ժամանակը այդ պատը քանդելու։ Armenia i diaspora. Настало время эту стену разрушать. Ամենից շատ Սարգսյանը խոսել այն մասին, որ ի պաշտոն է այս 2.5 տարիներին Հայաստանում քաղաքական իրավիճակի վրա ազդելու որևէ լծակ նա չի ունեցել։ Խոստովանեց, որ այսօր էլ չգիտի նոյեմբերի 10-ին ստորագրված փաստաթղթի մանրամասները և չի կարող ասել, արդյոք կան հավելյալ կից համաձայնագրեր այդ փաստաթղթին, թե ոչ։ Հարցերի մի մասը սուր էին։ Հանդիպման մասնակիցներից մեկը մասնավորապես ասել էր, թե համարում է, որ Արմեն Սարգսյանը նույնքան պատասխանատու է Հայաստանի և Արցախում ստեղծված աղետալի իրավիճակի և այս խայտարակ կապիտուլացիայի համար, ինչև Նիկոլ Փաշինյանը։ Հիմնականում, սակայն, Մոսկվայա բնակ հայերի սուր քննադատության թիրախում Նիկոլ Փաշինյանն էր, ում մասին խոսելիս հանդիպման ներկա Մոսկվայա բնակ հայերը օգտագործում էին դավաճան բառը։ Արմեն Սարգսյանը սրան չէր արարքում, միայն ասում էր, որ ինքը թեև երկրի նախագահն է, սակայն որևէ ձևով չի կարողացել և չի կարող ազդել զարգացումների վրա։ Միջամտելու իրական գործի ես չեմ ունեցել, ասում էր նախագահը, և նույնիսկ բողոքում, որ չնայեց իր առաջարկին, Հայաստանի վարչապետը պատերազմի օրերին իրեն չի ներգրավել Ղարաբաղի շուրջ ընթացող բանակցություններին։ Իդեպ Արմեն Սարգսյանը նաև խոստովանեց, որ համաձայնել էր ստանձնել նման սահմանափակ լիազորություններով պաշտոնը, քանի որ 2018-ին Հայաստանի այն ժամանակվա նախագահ Սերժ Սարգսյանի հետ ուներ պայմանավորվածություն, որ օգտագործելով իր կապերն ու հարուստ փորձը զբաղվելու է միջազգային տնտեսական կապերով և փորձելու են լուրջ ներդրումներ բերել Հայաստան։ Հավելեմ, եկեղեցու Բաքում Արմեն Սարգսյանը, ում ուղեկցում էր Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վարդան Տողանյանը, պատահաբար հավանաբար հանդիպել էր Մոսկվայի բնակ մի ընտանիքի երիտասարդ կնոջ և նրա մանկահասակ երեխային։ Անունը ինչ է? Նիկոլ, անձնագրով Նիկոլ, իսկ հիմա Հայկ։ Հայկ։